Կենթանիների վնասազերծման կենտրոն կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն հոակներին անհատույց օգտագործման իրավունքով տրամադրված տարածքներում կոմունալ ծառայությունների սպասարկման համար ապահովել համապատասխան փաստաթղթային ձևակերպումները եւ զեկուցել։ Ինչպես ինձ զեկուցել են պարոն քաղաքապետ, փաստաթղթային ձևակերպումները իրականացված են, արդեն ամսի 1-ից բոլոր հաշիվները կգան համապատասխան կազմակերպությունների անուններով։ Պարոն Հակոբյան, ի՞նչ փուլում ա։ Հեցի հետ վերջացրեցիք, գազնել եք վերջացրել։ Այո, միայն վիոլա ջրի հետ կապված սպասում ենք։ Հասկանալի ա։ Մեր կողմից ամեն ինչ կատարված։ Սպասել են, հենց ասեցիք, այն որ լոտը են խաղում, վերջում ասում են սպասում ենք։ Մեր կողմից ամեն ինչ կատարված է, պարոն քաղաքապետ։ Լավ, շատ բարի, ես սկսողականը կատարված դնենք, ուսում խնդիր։